Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան ըստ Ղուկասի գլուխ 16-րդ Անիրավ տնտեսի առակը Եվ Հիսուս իր աշակերտներին ասաց. Մի մեծահարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ, և նրա մասին ամբաստանություն եղավ, որպես թե վատնում է իր տիրոջ ունեցվածքը։ Տերը կանչեց նրան և ասաց. Այս ինչ եմ լսում քո մասին, տուր քո տնտեսության հաշիվը, որովհետև այլևս տնտես լինել չես կարող։ Տնտեսը իր մտքում ասաց. Ինչ պետք է անեմ, քանի որ իմ տերը տնտեսությունս ինձնից վերցնում է։ Հողի վրա աշխատել չեմ կարող, մուրալ ամաչում եմ։ Գիտեմ, թե ինչ պետք է անեմ, որպեսզի երբ տնտեսությունից հեռացվեմ, ընդունեն ինձ իրենց տները։ Եվ իր տիրոջ պարտապաններից յուրաքանչյուրին մեկ առ մեկ իր մոտ կանչելով, առաջինին ասում է. «Իմ տիրոջը ինչքան պարտք ունես»։ Եվ սա ասում է. «100 տակառիկ ձեթ»։ Եվ տնտեսը նրան ասում է. «Արքո մուրհակը և նստիր ու անմիջապես գրիր 50»։ Ապա դարձել մյուսին ասում է. «Դու ինչքան պարտք ունես»։ Եվ սա ասաց. 500 պարկ ծորեն։ Տնտեսը նրան ասաց. «Արքո մուրհակը և նստիր ու գրիր 400»։ Եվ տերը գովեց անիրավ տնտեսին, որովհետև հնարամտությամբ գործեց, քանի որ այս աշխարի որդիները ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները իրենց սերնդի մեջ։ Դրամի խելացի օգտագործումը։ Եվ ես ձեզ ասում եմ, անիրավ մամունայից ձեզ համար բարեկամներ արեք, որպեսզի, երբ այն պակասի, հավիտենական հարկերի տակ ընդունեն ձեզ։ Քիչ բանի մեջ հավատարիմը շատի մեջ էլ հավատարիմ է, իսկ քչի մեջ անիրավը շատի մեջ էլ անիրավ է։ Արդ, եթե անիրավ մամունայի մեջ հավատարիմ չեղաք, ձեզ ով կվստահի ճշմարիտը։ Եվ եթե օտարին է եղող բանի մեջ հավատարիմ չեղաք, ձերը ով կտա ձեզ։ Ոչ մի ծառա երկու տիրոջ ծառայել չի կարող, որովհետև եթե մեկին ատի, մյուսին կսիրի, կամ եթե մեկին մեծարի, մյուսին էլ կարհամարի։ Չեք կարող և Աստծուն ծառայել, և մամոնային։ Ընդդեմ արծաթասեր փարիսեցիների։ Երբ փարիսեցիները լսում էին այս բոլորը, նրան պախարակում էին, քանի որ արծաթասեր էին։ Եվ նրանց ասաց. «Դուք եք, որ մարդկանց առաջ ձեզ արդար եք ձևացնում, սակայն Աստված ձեր սրտերը գիտե, որովհետև այն, որ մարդկանց առաջ բարձր է, Աստծո առաջ զազրելի է»։ Օրենքն ու մարգարեները մինչև Հովաննեսն էին, այնուհետև ավետարանվում է Աստծո արքայությունը, և ամեն ոք բռնի է ուզում ձեռք բերել այն։ Ավելի հեշտ է, որ երկինք ու երկիր անցնեն, քան թե օրենքից մեկ նշանախեց ընկնի։ Ով որ իր կնոջն արձակում է և մի ուրիշին առնում, շնանում է, իսկ ով որ արձակվածին է առնում, շնանում է։ Աղքատ Ղազարոսի առակը։ Մի մեծահարուստ մարդ կար, որ բեհեզ ու ծիրանի էր հագնում, և ամեն օր առատապես ուրախություն էր անում։ Եվ Ղազարոս անունով մի աղքատ մարդ ընկած էր նրա դրան առաջ, վերքերով ծածկված։ Եվ ցանկանում էր լցնել իր որովայնը այն փշրանքներով, որոնք թափվում էին մեծահարուստի սեղանից։ Եվ դեռ շներն էլ գալիս էին ու լիզում նրա վերքերը։ Երբ աղքատը մեռավ, հրեշտակները նրան տարան Աբրահամի Գոգը, մեծահարուստն էլ մեռավ և թաղվեց։ Եվ դժողքում մինչ սա տանջանքների մեջ էր, բարձրացրեց իր աչքերը, հեռվից տեսավ Աբրահամին և Ղազարոսին էլ նրա գրկում հանգստացած։ Եվ նա աղաղակեց ու ասաց. «Հայր Աբրահամ, ողորմիր ինձ և ուղարկիր Ղազարոսին, որ իր մատի ծայրը թրչի ջրով և զովացնի լեզուս, որովհետև այս տապից պապակում եմ»։ Եվ Աբրահամը նրան ասաց. «Որդիակ,
հիշիր, որ դու ստացար քո բարիկները այնտեղ քո կենդանի ընթացքում, իսկ Ղազարոսն էլ չրչարանքները, իսկ սա այստեղ մխիթարվում է, իսկ դու այդտեղ պապակում ես։ Եվ այս բոլորից բացի, մեծ վիհ կա մեր և ձեր միջև, եթե ուզենան այստեղից դեզ մոտ անցնել, չեն կարողանա, ոչ էլ այդտեղից մեկը կարող է մեզ մոտ անցնել։ Մեծահարուստն ասաց. Արդ աղաչում եմ քեզ, հայր, որ Ղազարոսին ուղարկես իմ հոր տունը, որտեղ ես 5 եղբայր ունեմ, որպեսզի նրանց վկայություն տա, որ նրանք էլ չգան տանջանքների այս վայրը։ Եվ Աբրահամն ասաց. Նրանք ունեն Մովսես և Մարգարեներ, թող նրանց լսեն։ Եվ նա ասաց. Ոչ, հայր Աբրահամ, բայց եթե մերելներից մեկը նրանց մոտ գնա, նրանք կապաշխարեն։ Եվ Աբրահամը նրան ասաց. Եթե Մովսեսին և Մարգարեներին չեն լսում, մերելներից մեկն էլ, եթե հարություն առնի, չպիտի համոզվեն։